Հիմա ես օրինակ այս վերջերս շատ ահավոր դեպք տեղի ունեցավ, նույն Փարաքարի դեպքերը, Փարաքար խոշորացված համայնքի ղեկավարի սպանության դեպքը։ So առաջին հարցն է նա, այն որ առնվազն բացահայտում տեղի ունեցավ եւ տեղի է ունենում քննություն, եւ ես հույս ունեմ, որ քննության արդյունքներով ոչ մի հարցի պատասխան բաց չի մնա եւ համոզված եմ, որ առավելագույնն է արվում դրա համար, բայց այնուամենայնիվ մենք պետք է վերադառնանք, ինչ է, ինչ ենք արել, որտեղ է բաց թողումը, ինչ պետք է այլ կերպ լիներ, որ այդ ամեն ինչը տեղի չունենար, որովհետև ընդհանրապես Հայաստանում հանցավորության մակարդակը այդ շատ լուրջ խնդիր է, առավել եւս բռնությամբ կատարված հանցագործությունները, ամեն կրակոց, ամեն քաղաքացի ի վերջո զգում է, որ դա կրակել են իրա վրա, որովհետև եթե առաջի տպավորությունը այդպիսին չի, գոնե երկրորդ, երրորդ, չորրորդ ասոցիատիվ տպավորությունը, այսինքն տենց զուգահեռ լինելու է, որ իրա վրա են կրակել։